Խոսում է Հայաստանի երիտասարդություն ռադիոկայանը։ Խոսում է Հայաստանի երիտասարդություն ռադիոկայանը։ Կեսժան Հովհաննես Շիրազի հետ։ Ժամանակային այս որոշակյությունը ենթադրում է իմի բերել բանաստեղծի ստեղծագործության ընտրանին այնպիսի գործեր, որոնք առավել լսելի են ու հոգեհարազատ ում կնդրին, որոնք միաժամանակ առավել բնորոշ ձևով իրենց մեջ խտացնում են բանաստեղծի ստեղծագործության յուրահատկությունները։ Սակայն այս խոսքերը և այս մոտեցումը Շիրազի համար չեն, որովհետև կես ժամը չափազանց փոքր ժամանակահատված է իր մեջ ամփոփելու մեծ բանաստեղծի ստեղծագործության ընտրանին։ Իսկապես, այնքան շատ են ու բազմաբնույթ բանաստեղծական գլուխգործությունները, որ դժվարանում ես ընտրություն կատարել։ Ամենահարմար ելքը թերևս գիրքը բացելն է և կարդալը։ Մենք այդպես էլ արել ենք, այս անգամ սահմանափակվելով միայն քնար Հայաստանի առաջին հատորով։ Ունկնդիրն այստեղ կհանդիպի և հայրենասիրական, և սիրո, և խոհափիլի սոպայական սիրված բանաստեղծությունների։ Եվ որ կարևոր է, այդ բանաստեղծություններից մի քանիսը կարդալու է ինքը Հովհաննես Շիրազը։ Կարուն արևով ժպտաց ամենքին, ամենուր վարվեց զմրուխտը կարնան, իմ դուրն էլ բացեց կարունը կրգին, բայց սիրտս այսպես ողջունեց նրան, կարուն արևը տար աշխարներին, ինձ մի մանուշակ թող մնա միայն։ Թագադրում, հոգի սարթնացավ հարավի բույրից, ինձ է դուրս կանչում զեպյուրը նրա, ձյունն էլ արևի ճահել համբույրից, ուրախ լալիս է դաշտերի վրա։ Ելնեմ, ծաղկումն է ծնծաղիկների, ձյունիցից նայողացերն համբուրեմ, գնամ ետևիցի ձեռնակների, նրանց հետ ետ կամ կարունը բերեմ, բարձանամ կապույտ կահը լեռների, արևնի փրև թագ իմ կլխին առնեմ, հակնեմ ծիրանին արշալույսների, կարնան թագավոր ինձ թագադրեմ, և հրովարդակ արձակեմ մի խիստ, որ աղբյուրները հավես կարգացեն, որ ծաղկեն լեռներն իմ արևանիստ, որտով դաշտերը հավես կանացեն, որ գարունները գան ու չգնան, որ հավերժանան զմրուխ տրախտով, որ բեկվի իմ դեմ խորհուրդը մաֆան, որ մարդը ցնծա հավերժի բախտով, և ես երջանիկ կլինեմ անժամ, երբ գուցե անժամ ես մահը սիրեմ, երբ անմահ լինեմ, երբ հավերժանամ, երբ գարունները ողջ թագավորեմ։ Կարնանամուտ, մանուշակներ ոտքերիս ու շուշաններ ձեռքերիս, ու վարտեր այդերիս, ու գարունը կրծքիս տակ, ու երկինքը հոգուս մեջ, ու արևը աչքերիս, և աղբյուրները լեզվիս, սարից իջա ես քաղաք, ու քայլեցի խայտալով ու շախտալով մայթերին, մանուշակներ ու վարտեր ու շուշաններ ձյունաթույր, ու մարդիկ ինձ տեսնելով իրենց հոգնած աչքերին, տեսան ուրիշ մի աշխար, գարուն տեսան նորաբույր։ Ինչ թարմություն, ասացին, ինչ թարմություն, ու բացին լուսամուտներն իմ առջև, ու ես իմ սիրտս բացել, անցնում էի երկելով ու շախտալով մայթերին, մանուշակներ ու վարդեր ու հասմիկներ հոգեթով, կարծես մի ողջ բնություն, մի պատանի էր դարձել, քաղաքից էլ լեռներից, կանցներ զմրուխ թեկյատով, երգրեր երգիր շախտալով կագաչներն իր ձեռքերի, մեր երկերի լուսապածն ու կարունը լեռների։ Իմ սերը, Սահել Սայատնովային ուղված, ես էլ քեզպես չարժանացա, մի լավ յարի Սայատնովա, իմ էլ սիրտը սիրո ճամպին դիպավ քարի Սայատնովա, զույգ աչքերս ճրակ բռնած շադման եկավ սիրտս ճամպորդ, չհանդիպեց սիրուստովը բարե բարի Սայատնովա,
Авар норит сирочам порт, у келухес кариталов, амбинман ласох сирдес хазару мисариталов, воч мисари буйн чем кетном, чарин анкам париталов, манем калис тер сердесид, мег лав яри саят нова. Каруннерес анцен кенум, пардес пендрох ведаги пес, миачкани манацкянкес, чекнавори чераки пес, ах, эльцухес инспес пахем, ерп варвумем караги пес, кеско яре инзимтар заргец кари саят нова. Ескузей айн тершнага, воргар, сируйс вандаг нагнер, тогнер керге гирк терчеле, карим хуйси черак нагнер, эн парвана титери пес, карим сиро караг нагнер, вор сурп менар морес наман, менар пари саят нова. Шираз насад, эльвонцмангам мадах сирдес тахват сиров. Еразы куй сахчегатем сердис ачке шахват сиров. Тох водки так мег лав яри, сирдес мернер тахват сиров. Ах мяйнте хандибеи мег лав яри саят нова. Имаэр нарегацун хишенг сиро меч. Эн калхицен канайк им еразнерн хузел. Кеноч шунчне пахум тезер к канач, анкам нарегацин кеночне еразел сиро мом варело ваства заморарач. Кин нарачин анкам кин ашхар егел, ашхар перел кянка пазмахорур духол. Тераницем кеноч кенар воткер ненгел, ворбес нарегацин воткер наства замор. Кеноч ми бур сердит тезер кне хюсвер, кеноч сидне армад найс ашхари канач, анкам нарегацин кеночне еразел, ачкери мом халел аства замор арач. Пасте тесад линер кянкум на кет микин, кин чер тава ерпек аства замайр начкин. Норис пиди ванкум, чекнавор вер менаг, ворбес русник антер, нанхуйс миамбитаг. Айжен барекамдер, Ширази банастехтучнер интерцмамп, хандескага, Рачухи Джинаняна. Ерп мануке и митке янум, теги шерна ревну речкану. Батерп мед отца, есть норим отца. Борги шернера орегак нашеч сартери меча сила гарнери. Ачкери меча, гаквангнери меч, хампуйрнери меч, уверче, бари копери таке оровоцнери. Теснес згумен царикнера, теснес сирумен царикнера, теснес еркумен царикнера. Инчпеш чен згум, вонс чен секум, ерпор мернумен царикнера. Душарцунг неру не сварти, Ивачик нергерецик. А там на шар адаманди, Ивачик нергерецик. Айтеру не сварту кати, Ивачик нергерецик. Луис параноц куйс караби, Ивачик нергерецик. Гарнан хасак, назох барди, Ивачик нергерецик. Авах, Ев карми сирт унес, Ев ачикнер герецик. Сиртим, хратирай схен тахчкан, Баве оджаха санкрак тогни. Баве инц айре краки наман, баве минутямп и мачк налхани. Герецике кусь дзюна лернери, бацавилия на герецкану,
երբ մայրը դառնում վազող ջրերի, երբ ջրաղաց է գալիս դարձնում։ Մարգարիտն ինչ է, ծովի հատակում աշխարհի համար և կա, և չկա։ Փուշ անգամ չարժե մենության գրկում գեղեցկությունը, վարդ ու աղջկա։ Մայրն է իմաստը կյանք ու գեղեցկի, որ խինդ է ծնում երկունքի ցավով, բյուր է ծնում մահն իր մի հատիկի, նոր գեղեցկությամբ ծածկում հող ու ծով։ Նա է գեղեցիկ, անհուն գեղեցիկ, ով աշխարհ մտնում, ծնում է բարիք։ Շատ կուզեր բարձր բարդին կրանալ, խաղողի գաճաճ մի մատը դառնալ, միայն թե բարդ դար, բարիք դար, բարիք, պերչ կույսից անգեղ մայրն է գեղեցիկ։ Ախ, նազելիս, ես ուր գնամ անընկեր, կյանքս վարդ է, վարդս ում տամ անընկեր, առանց ընկեր մարդս փոշ է աշխարում, ես ում առջև սիրտս բանամ անընկեր, մեղր է ասին համբույրն ու սերն աշխարում, սիրուցվեր է սիրոն կերն աշխարում, ախ, սոս, այն չէ իմ վարդի թերն աշխարում, ում սիրով էլ պիտի մնամ անընկեր։ Աչքեր ունես, բայց ինչ ավաղ, չես տեսնում, ձերքը ծաղիկ, ես վրան շաղ, չես տեսնում, շաղն էլ որ կա, արցունք սեպաղ, չես տեսնում, էլում գրկում իմ վիշտը լամ անընկեր։ Սերս լացող աստղի քույրը ես կուզեմ, սիրուցել վեր, անշեչ հուրը ես կուզեմ, անմհական այն աղբյուրը ես կուզեմ, որ համբույրից չմոխրանամ անընկեր։ Թռչուն նրա երամն ունի, մենակ չէ, աշխարհն ունի, ալամն ունի, մենակ չէ, միթե քո սերն իմ հույսերին հանակ չէ, ընկեր դարում, ինչպես մնամ անընկեր։ Կնոց սիրտը մի բաժակ էր բյուրեղյա, փշրեցի ու չեմ կարող կպցնել, և այն օրից ավաղ էլ չի կարող նա համբույրներից գինին սրտանց վերցնել։ Ինչ հրաշքի սիրտ կա սրտում մայրական, որ ինչքան էլ փշրտում է որդին խենց, չանցած մի պա, չանցած վշտի մի վարկյան, կպչում է միշտ ու քեֆ անում որդու հետ։ Այդ ինչ ցող է ձեր աչքերին, հարցրի դաշտի ծաղիկներին, ու ծաղիկներն հեկեկացին, քո սիրածն է քեզ մոռացել, վշտից արցունք տե քարացել, պոետ, քո տեղ մենք ենք լացել։ Երբ քեզ որոնող աչքերս եմ գոցում, հայտնվում ես դու գրկիս մեջ իմ սեր, բայց երբ հիացքից աչքերս եմ բացում, չկանում ես դու ու ծարավ եմ դեր։ Ախ, ես հուր եմ, ջուր ես դու, թե ես քոնն եմ, ուր ես դու,
Ты инц чес сирум, инц чес гаротум. Инчу дзер мутик ахпюру тогац, мер ахпюритес галиш джуртанум, мазерат мармару серит прац. Ах, ес хурем, джурес ду, ты ес коннем, урес ду. Каротис пес, ачкёра хор, дзакиет, есми пахратеса мулор дзакиет. Ворсканицер артёк пахчун, те бахтиц, нгац холор сарерну дзор дзакиет. Муриц гахне ерпьет наед дзакн ханкарц. Есэс гаци, им каротис заркн ханкарц, на хорн хишец, Тях пюри акн ханкарц, ес инц теса им херавор дзакиет. Хайрн инч бане, бахри дзака инч гите, сари манокн хоркрака инч гите. Ах, те дзаке им торчнага инч гите, те хор сиртнел, мор сирте хор дзакиет. Арцёк дуэл чес царавел им дзагик. Ове артёк кеш джуртавел им ягник. Уриш бан чем узумавел им балик. Кес теснеи ко йота лор закихет. Нор тарва гишере. Балик аш чка. Тавуме балик аз ур воре кага. Инч лаве вораже мерам бохч тагум, мяйним, им сиртне каротиц догум. Мяйн ес, у есем балики карот, мяйн кес, у кезем баликим карот. Вучмека бажанчен, еркумен сиров, нортаринен тунум харазатнеров. Вучмека пакашче, цензумен тарвац, Амментун мишептун цахке пунч дарац. Инч лаве. Евоку и мачка вага, Баликас ур воре, Ир морхет кага. Базгишер нацнуме, Нортарин гарис, Евхуй с ним сорти, Ачкирин лалис, Вай бажан ачкин, Сортерин бажан, Чка вишт, Бажан манай свыштиц дажан. Чкас ду им балик, иск башакис меч, деркезен воронум и мачкеры хэгч. Ах, хасир, аранскес нортари чунем, аранскес им таннел, анбунь торчунем. Им цахик, ах, чевор им балик незду, тун дарцир, нор тарис, нор бари дарцру. Вай наран, ов гет ми балик чуни, ов балик чуни, на галик чуни. Ворне бабо, мер хайреник, эн воруни барцер еркинг, Эн воруни кармир арев, юркапута гылхи верев. Эн воруни лерна лагяс, хавкерна шух джрера сас. Эн вор тесковир севани, мазер нарца гугегани, настац харси ганамани. Эн воруни ашхари так, канц таковор масиш джермак, джермак масис, сирт мармур, глухо верш, Драхти душ. Эн воруни масис нивар, хин-хин бертер, ванкер мотар. Вор аверак байздер дарер, лур гаготен еркинг нивер. Эн воруни арас дахмут, евапер мамрот умут, герезман нернен паперут. Эн вор газбек ну арагац,
արտերո մեջ աղբեր կանգնած, ձեր կզարնեն գինով թասին ու կձենեն մեր մասիսին, թե հեյ բաբո, բավչե մենակ, պանդուղթ մնաս ամպերու տակ. Մարդկային աչքից ու ձերքից հեռու լեռներում տեսա մարմարե մի ժայռ, որ ձյուների տակ չար բախտին հլու դարեր մոռացված մամրել էր մռայլ։ Մարմար ես գիտեմ, տեսնում եմ ահա, բայց ադամանդ էլ լինեիր թե դու, մամրեիր պիտի, քանի քեզ վրա չէր իջնի ձեռքը ու ձիրքը մարդու։ Լավ չէր լինեիր աշխարհում ընկած հասարակ մի քար արտերի ճամփին, որ վրա թիկներ հնձվորը հոգնած, որ հանգիստայիր հոգնած ճամփորդին։ Ես աշխարհ կիջնեմ ու կյանքը սանբից, թող որ սանդուղքի մի քարը դառնա, թող ինձ կոխոտե, մորանա թող ինձ, միայն թե մարդը միշտ վեր բարձրանա։ Գազել իմաստության։ Անուշ տանջող իմ երազներ, իմ խետ հույզեր, էլ ձերը չեմ, քամու բերած, հողմի տարած սեր գիշերներ, էլ ձերը չեմ, թիթերի պես իմ խետ սիրով շատ վազեցի ծաղկեցաղիկ, էլ չեմ ընգնի ձեր ետևից իմ ծնորքներ, էլ ձերը չեմ, թեկուս փոշման խոսք մեկ առած, դառնաք սիրո մի ծաղկե պունչ, էլ չեք կարող ինձ ետ բերել վարդ աղջիկներ, էլ ձերը չեմ, ինձ ապ հանեց դողդոչ մի ձերք, ախ ձյունորակ ճերմակ մի մաս, որ երևաց մազերիս մեջ իմ ձով հույզեր, էլ ձերը չեմ, ես դեպի հողն եմ խոնարվում, ոչ թե մահվան, այլ խոհերի, խենթ ու խելար սեր գիշերներ, ճախր ու աստղեր, էլ ձերը չեմ, բայց կուզեի անվերջ ձգվեր ջահելության ճամփես խելար, որ գառնան պես դեռ կանչեի ձմռան մազեր, դեռ ձերը չեմ։ Ձյունեց կոյել սև մազերին, ձյուն կոմատաղ երազներին, բայց դու այն վար մանուկն էիր, որ բույր կուտար ծաղիքներին, որ բրնելով թիթեռներին, պահ էր տալիս իր քույրերին, շուշաններին, բայց ձյուն կիչնի քո մազերին, ձյուն քո գառնան երազներին, մինչ դու այն խենթ ջահելն էիր, որ ծնորքի երկինքներից աստղեր բերում աղջիկներին, աստղեր թվում իր սերն անբից, գերված նրանց սեր խաղերից, բայց ձյուն իջավ քո մազերին, ձյուն քո աշնան երազներին, մինչ դու այն խենթ կտրիչն էիր, որ սանձում էր հրեղենձին, որ բերդի պես աչքը փարքին, գլուխ չեր տա հող մուշանտին, անզեն գրոհ կուտար վագրին, բայց ձյուն դիզեց սև մազերիտ, ձյուն հավերժ քուն երազներիտ, բայց մահին էլ մի հավատա, տես շիրիմ դել ծաղիկ կուտա, ետ նայր տես մանուկը տանգին, ետ է բերել գարունըց անգին։
էքսպերիմենտ պոեմա։ Մենք խաղաղ ենք մեր լեռների պես, դուք հողմերի պես խուժեցիք վայրակ, մենք ձեր դեմ ելանք մեր լեռների պես, դուք հողմերի պես ոռնացիք վայրակ, բայց մենք ավերժ ենք մեր լեռների պես, դուք հողմերի պես կչկվիք վայրակ, և չկվեցին։ Աչքերիս մեջ կարնանորեր, ճամպես, պախտիս, աստղերնի վեր, ելնում եմ ես քարերնի վեր, ելնում եմ ես սարերնի վեր, քարեր, սարեր, դարերնի վեր, բախտս աստղերն են վեր պահել, ճահել եմ ես ու ձիս ճահել, չեմ նկատում քարեր ճամպիս, չեմ նկատում սարեր ճամպիս, քարեր, սարեր, դարեր ճամպիս, շանտն է բեկվում ճակտիս վրա, մահ չգիտեմ կահ թե չգա, ելնում եմ ես ահերնի վեր, ելնում եմ ես մահերնի վեր, ահեր, մահեր, գահերնի վեր, աչքերիս մեջ կարնանորեր, ճամպես դեպի մասիսն անմեր, ինձ ելնելու քարեր կան դեր, ինձ ելնելու սարեր կան դեր, քարեր, սարեր, տարեր կան դեր։ Կես ժամ Հովհաննես Շիրազի հետ հաղորդումը ավարտվեց։ Հայաստանի երիտասարդություն ռադիոկայանը ավարտում է իր հաղորդումը։